Erdoğan-ի անսպասելի հայտարարությունը Զանգեզուրի միջանցքի բացման մասին։ Բեսթայմս.կետ.ռ-ն գրում է. Զանգեզուրի միջանցքը հնարավորություններ կբացի տարածաշրջանի համար։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը, փոխանցում է Սաբահը։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին, նա ասել է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստ է հարթակ ստեղծել 6 երկրների համար։ Էրդողանն առաջարկել է հարթակ ստեղծել 6 երկրների համար՝ ներառյալ Թուրքիա, Ռուսաստան, Իրան, Ադրբեջան, Վրաստան եւ Հայաստան։ Նա նշել է, որ Զանգեզուրի միջանցքը հնարավորություններ կբացի տարածաշրջանի համար առևտրի եւ տնտեսական տեսանկյունից։ Ադրբեջանը լայնամասշտաբ աշխատանքներ է տանում այդ միջանցքի բացման համար, հավելել է նա։